Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, հանրայինի եթերում քո ձայնը ծրագիրն է, ես Լուսինե Մուրադյանն եմ։ Արցախցիների զբաղվածության ապահովման ծրագրերին դիմող շահառուների շրջանակն է ընդլայնվել, կառավարությունն արդեն հաստատել է նախագիծը եւ այսօր ծրագիրն արդեն ընթացքի մեջ է, փորձենք մանրամասներ իմանալ այս ծրագրի վերաբերյալ եւ ես կապ եմ հաստատել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Նախ արցախցիների զբաղվածության ապահովման համար փորձենք հասկանալ ինչ ծրագրեր են մեկնարկել եւ հատկապես ովքեր են շահառուները, որպեսզի ավելի պարզ լինի ինչ ծրագիր է այն։ Արցախցիների զբաղվածության ապահովման նպատակով կառավարության կողմից հաստատվեց երկու ծրագիր։ Եթե կարճ իրենց անվանումները ասեմ, մեկը կոչվում է վարձատրվող հասարակական աշխատանքներում գործազուրկների ներգրավման ծրագիր, որի նպատակն է համայնքների ստանալ աշխատանքներ, որոնք անհրաժեշտ է իրականացնել համայնքների կողմից, բայց նաև աջակցություն այս պարագայում ցուցաբերվի զբաղվածության ծրագրերով։ Այսինքն ինչ եմ ուզում սրանով ասել։ Օրինակի համար համայնքը գիտի, որ պետք է իր մոտ իրականացնի բարեկարգման աշխատանքներ, օրինակ պուրակների, դպրոցի, մանկապարտեզի, այգիների, բայց ֆինանսական միջոցների տեսակետից աջակցության կարիք ունի։ Մենք իրեն նամակ ենք ուղարկում, խնդրելով, որ եթե ունեք նման աշխատանքներ, որի անհրաժեշտությունը կա եւ ֆինանսավորման մասով կարիք ունեք աջակցության, մենք պատրաստ ենք համատեղ այդ աշխատանքները իրականացնենք։ Եվ մենք տարբեր համայնքներից ամբողջ մարզերի հավաքագրել ենք նմանատիպ աշխատանքներ եւ այդ աշխատանքներում արդեն իսկ առաջարկել ենք, որպեսզի ներգրավվեն Արցախի մեր քաղաքացիները, ովքեր այս ընթացքում գտնվում են Հայաստանի Հանրապետությունում։ Ծրագիրը կարճաժամկետ է, նախատեսվում է մինչև 3 ամիս ժամկետով իրականացնել։ Ինքը կարճաժամկետ զբաղվածության ապահովման ուղղված մեր ծրագրերից մեկն է եւ յուրաքանչյուր օրվա համար այդ հասարակական աշխատանքներում ներգրավելու պարագայում յուրաքանչյուր օրվա համար արցախցի մեր քաղաքացիներին վճարվում է 8000 դրամ ներառյալ հարկերը։ Սա մեկ օրվա վարձատրություն է եւ ինչպես նշեցի, մինչեւ 3 ամիս հնարավոր է իրենք այդ տարբերակով ամենօրյա վարձատրությունով ներգրավեն բնականաբար հանգստյան օրերն ունենալով էլի ներառվեն այդ աշխատանքի մեջ եւ ունենան ժամանակավոր զբաղվածություն։ Եվ այս ծրագրի նաեւ ճկուն կողմերից մեկը նա է, որ հնարավոր է մեկ ծրագրում միանգամից ներգրավել մեկից ավելի անձանց, որովհետեւ աշխատանքները շինարարական են հիմնականում, հա, բարեկարգման աշխատանքներ են եւ մեկ աշխատանք իրականացնելու համար մեկ ծրագրում մի քանի միանգամից աշխատուժի անհրաժեշտություն է առաջանում։ Եվ մենք այս ընթացքում մի շարք մարզերից ստացել ենք նման աշխատանքներ իրականացնելու հայտեր, առաջարկներ, 3 ծրագիր արդեն իսկ մեկնարկել են եւ մնացած ծրագրերն կմեկնարկեն արդեն այն ժամկետներում, որ համայնքներն են, համայնքապետարաններն են մեզ առաջարկել, որովհետեւ իրենք են բնականաբար նաեւ պլանավորում, թե որ աշխատանքը կախված նաեւ սեզոնայնությունից եւ նպատակահարմարությունից, թե երբ է անհրաժեշտ այդ աշխատանքը իրականացնել։ Եվ այնպես է ստացվել, որ մեզ ուղարկված առաջարկների մեծ մասը ապրիլ կամ դրանից հետո ամիսների համար է նախատեսված։ Դրանով պայմանավորված մարտ ամսին մեկնարկել է 3 ծրագիր եւ 3 ծրագրում արդեն իսկ ներգրավվել է 16 շահառու։ Չնայած ծրագրի ցանկացողների թիվը մոտավորապես 230-ն է, ովքեր ցանկություն են հայտնել մեր արցախցի քաղաքացիներից, ովքեր հաշվառվել են մեր զբաղվածության գործակալությունում, տարածքային կենտրոններում զբաղվածության գործակալության եւ ցանկություն են հայտնել այդ ծրագրով ունենալ ժամանակավոր զբաղվածություն։ Եվ արդեն, ինչպես նշեցի, ամիսների ընթացքում պայմանավորված թե մենք որ ամիսներին ինչ աշխատանքների առաջարկներ ենք ստացել համայնքներից, այդ գրաֆիկով արդեն նախատեսված են աշխատանքները եւ ինչպես նշեցի, 3 արդեն իսկ մեկնարկել են եւ իրականացվում են, մյուս աշխատանքներն է հաջորդիվ կիրականացվեն, որովհետեւ նաեւ այս ծրագրի համար հատկացված գումարը կա եւ գործընթացը շարունակվում է։ Նաեւ ճիշտ է, մենք նշում ենք արցախցիների համար, բայց կցանկանայի ընդգծել շրջանակը եւ այս շրջանակը, որը կընդգծեմ, նաեւ վերաբերում եմ հաջորդ ծրագրին, որը կներկայացնեմ։ Մասնավորապես շահառուները Արցախի մեր այն քաղաքացիներն են, հայրենակիցներն են, ովքեր այս պատերազմի ընթացքում կորցրել են իրենց բնակավայրերը, այսինքն ապրել են այն տարածքներում, որոնք պատերազմի արդյունքում անցել են Ադրբեջան։ Ինչպես նաեւ մենք հետագայում ընդլայնեցինք շրջանակը եւ նախատեսեցինք, որ ոչ միայն իրենք կարողանան ծրագրից օգտվել, այլ նաեւ նրանք, ովքեր
ովքեր պատերազմի արդյունքում իրենց գույքը վնասվել է, այսինքն ոչ թե տարածքն են որպես այդպեսին անցել Ադրբեջանին, այլ իրենց գույքն է պատերազմի արդյունքում վնասվել։ Եվ այս երկու շրջանակն է նախատեսված ծրագրում, որոնք կարող են դառնալ ծրագրի շահառու եւ մի պայման, որ պետք է իրենք լինեն գործազուրկ։ Ինչ եմ սա նշում, որովհետեւ լինում են դեպքեր, երբ որ իրենք ճիշտ է, կարող է փաստացի չեն աշխատում, որովհետեւ դեռևս աշխատանքի չեն ներկայանում, ինչ տարբեր պատճառներից ելնելով Արցախում։ Բայց իրենք այս պայն գտնվում են Հայաստանում եւ աշխատանքային հարաբերությունները շարունակվում են Արցախում, այսինքն ազատված չեն որպես այդպեսին եւ որոշ դեպքերում իսկ վարձատրվում են։ Եվ ճիշտ է, իրենք ստացվում է չեն աշխատում, բայց չեն աշխատում իրականում, բայց փաստաթղթերով իրենք համարվում են աշխատող, երբ որ մենք համադրում ենք իրենց տվյալները պետական եկամուտների կոմիտեի կողմից Արցախի կառավարությունից ստացված տեղեկատվության հետ, ստացվում է, որ իրենք փաստաթղթերով աշխատում են եւ որոշ դեպքերում նույնիսկ վարձատրություններ ունեն, որովհետեւ գործատուները պահպանում են աշխատավարձը։ Այս դեպքերում իրենք բնականաբար չեն կարողանում դառնալ ծրագրի շահառու, որովհետեւ ծրագրի շահառու հստակ կարող են դառնալ միայն այն մեր Արցախի հայրենակիցները, ովքեր գործազուրկ են, այսինքն որևիցե այս պահին գրանցված չեն եւ որևիցե տեղից եկամուտ աշխատավարձի տեսքով որպես այդպեսին չեն ստանում։ Սա մեկ ծրագիրն էր մեր երկու ծրագրերից, որը փորձեցի կարճ ներկայացնել եւ շահառուների շրջանակը ընդգծել։ Երկրորդ ծրագիրին էլ կցանկանայի անդրադառնայիք, բայց մինչև այդ ուզում եմ նաեւ հասկանալ, թե արցախցիները պետք է ձեզ մոտ գրանցվեն, որպիսի դառնան ձեր շահառուն, եթե իհարկե գործազուրկ են։ Ճիշտ եմ հասկանում։ Զբաղվածության կենտրոնում պետք է գրանցվեն։ Կխնդրեի մանրամասներ ներկայացնել, ինչպես գրանցվեն on-line հարթակներով, ինչպես գտնեն, որովհետեւ վստահ եմ, որ կան մարդիկ, որոնք դեռ տեղյակ չէին, որ նման ծրագիր կա եւ գուցե ուզում են օգտվել այս ծրագրից եւս։ Շատ լավ, գրանցվելու երկու եղանակ կա, մեկը on-line, այսինքն առցանց, եւ երկրորդը արդեն հաճախելով զբաղվածության տարածքային կենտրոններ։ Երկու պարագայում էլ կարող են մուտք գործել employment.am կայք, դա մեր զբաղվածության գործակալության պաշտոնական էլեկտրոնային կայքն է, գործելով employment.am կայք, այնտեղ կարող են ընտրել կամ առցանց գրանցման տարբերակը եւ համապատասխան դաշտ կբացվի, որտեղ կան դաշտեր, որոնք իրենք պետք է ընդհանրապես նշում կատարեն, տեղեր կա, որտեղ արդեն պետք է իրենց տվյալները մուտքագրեն։ Եվ երկրորդ դաշտը կարող են այդ կայքով ծանոթանալ այն հարցերին, որտեղ որ գտնվում են տարածքային կենտրոնները, այսինքն այն տարածքային կենտրոնները, որին մոտ իրենք հաշվառված են, եւ արդեն մոտենան տարածքային կենտրոններ ու այդ տարբերակով հաշվառվեն, այսինքն կարող են երկու տարբերակով եւ առցանց եւ հաճախելով զբաղվածության տարածքային կենտրոններ։ Տեղեկատվության համար առցանցի համար employment.am կայքով կարող են առցանց մուտքագրումներ իրականացնել, իսկ եթե այդ տարբերակով իրենց հարմար չէ, մյուս տարբերակը արդեն տեսնեն հասցեները։ Եվ եթե հասցեների մասով էլ արդեն բաց տեղադրվածը մենք 51 տարածքային կենտրոն ունենք, Երևանում 10 եւ 41-ը բոլոր մյուս մնացած արդեն մարզերում եւ կարող են այս տարբերակը տեսնել իրենց որտեղ է հարմար, որտեղ իրենք հաշվառված, իրենց մոտ տարածքային կենտրոնը որտեղ է, որպեսզի մոտենան։ Որքան հասկանում եմ, բավականին մեծ է գրանցվածների թիվը, 213, ճիշտ եմ հիշում, դուք թիվ ասացիք։ Շուրջ 230-ի ցանկություն է հայտնել, այո, վարձատրվող հասարակական աշխատանքներում զբաղվածություն ունենալու մասով, այո, գրանցվել են։ Եվ որքան հասկանում եմ, 3 ամիս ժամկետը կախված է անհատից, թե երբ է սկսում աշխատել։ Ճիշտ եմ հասկանում, այսինքն ոչ թե ծրագիրը մարտից մինչև 3 ամիս է, այլ այդ մարդը երբ սկսեց աշխատել, 3 ամիս կարողանում է ունենալ օրական վարձատրվող աշխատանք ժամանակավոր։ Շատ ճիշտ եք, այո, ցանկացած ծրագիր, որը մեկնարկում է, այդ ծրագրի առավելագույն ժամկետն է 3 ամիս։ Իսկ այդ ծրագրում արդեն ներգրաված մեր Արցախի հայրենակիցը արդեն մինչև 3 ամիս տևողությամբ, ոչ թե 3, այլ մինչև 3 ամիս, կախված ծրագրի բնույթից, ունենում է այո, զբաղվածություն, կարճաժամկետ զբաղվածություն եւ օրական վարձատրություն։ Ես որքան հասկանում եմ, սկզբնական ձեր մի քանի ծրագրերը, որ արդեն ընթացքի մեջ են, մարզերից են հայտերը ստացվել եւ դա ուրախալի է, որ մարզերում բավականին ակտիվ է այդ առումով։ Ճիշտ եմ հասկանում, ավելի շատ այս աշխատանքները ավելի ակտիվ կլինեն մարզերում։
որովհետև աշխատանքն այնտեղ ավելի շատ է կարիքը կա, թե հավասարապես է լինելու, ուզում եմ հասկանալ դա։ Մենք աշխատանքների կազմակերպում ենք կախված նաև շատ դեպքերում այո պահանջարկից եւ կախված թե որտեղ են ավելի շատ մեր Արցախի հայրենակիցները այս պահին գտնվում։ Եվ եթե խոսենք վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագրի մասին, կարելի ասել բոլոր 230 թիվներ, որ նշեցի, բոլորն են մարզերում են այս պահին գտնվում։ Այսինքն կոնկրետ այս ծրագրի մասով, այո, բայց ուղղակի Երևանից չենք ստացել որպես այդպեսին որևիցե ծրագրի առաջարկ։ Սա վարձատրողի հետ կապված։ Այլ որ ներկայացնում հիմա արդեն մեր հաջորդ ծրագիրը։ Հաջորդ ծրագրում ավելի շատ Երևանում են գտնվում ծրագրին մասնակցելու ցանկություն հայտնած մեր Արցախի հայրենակիցները։ Հասկանալի է։ Ահա, խնդրեմ, երկրորդ ծրագիրն եք ուզում ներկայացնել։ Եվ երկրորդ ծրագիրը ինքը կոչվում է գործատուի մոտ աշխատանքային փորձի ձեռքբերման հնարավորության տրամադրման ծրագիր եւ նպատակը հետեւյալն է, որպեսզի մեր Արցախի հայրենակիցները մինչ 3 ամիս տևողությամբ իրենց աշխատանքային պայմանագիր կնքեն գործատուների հետ եւ այդ ընթացքում իրենց զբաղված եւ որոշակի ոլորտներում որտեղ թե ասենք իրենք ունեցել են ժամանակի նման փորձ, աշխատել են, կամ ուզում են նոր հմտություններ ձեռք բերեն, երբևիցե այդ ոլորտում չեն աշխատել, բայց ցանկություն ունեն, կամ ուղղակի ուզում են այս ընթացքում իրենց զբաղվածությունը ապահովեն եւ տվյալ պարագայում իրենք պատրաստ են նաեւ իրենց մասնագիտությունը փոխելու եւ այլն։ Այս բոլոր նպատակների համար ասացի, որ մենք իրականացնում ենք գործատուի մոտ աշխատանքային փորձի ձեռքբերման ծրագիրը 3 ամիս տևողությամբ Եվ տվյալ պարագայում մենք աջակցում ենք գործատուին այն առումով, որ ստացվում է մենք իր փոխարեն պատրաստակամություն ենք հայտնում պետական բյուջեի միջոցների հաշվին կամ դոնոր կազմակերպությունների աջակցությամբ, որոնք որ նախարարության հետ համագործակցում են, իրենց համար վճարենք աշխատավարձ, իրենց փոխարեն, գործատուների փոխարեն վճարենք աշխատավարձը։ Մասնավորապես յուրաքանչյուր ամսվա համար նախատեսվում է վճարել 100,000 դրամ եւ բացի 100,000 դրամը նաեւ վճարել հարկերը։ Այսինքն որպեսզի մեր շահառուները, մեր Արցախի հայրենակիցները մաքուր զուտ կարողանան այդ 100,000 դրամը ստանան եւ որպեսզի այդպես լինի մենք նաեւ գործատուին փոխհատուցում ենք այդ 100,000 դրամի համարժեք հարկերը։ Բացի դա, որպեսզի այս ծրագիրը արդյունավետ լինի եւ որպեսզի մեր շահառուները կարողանան հնարավորինս շատ այդ ընթացքում գիտելիքներ, հմտություններ ձեռք բերեն եւ գործատուն են հնարավորինս շատ կարողանա ջանք ու եռանդ ներդնի այդ աշխատանքային process-ներում, մենք գործատուի աշխատողին, այսինքն այն անձին, ով որ այս 3 ամիսների ընթացքում մեր շահառուի հետ անմիջական ուղղակիորեն աշխատելու է, սովորեցնելու է, հմտություններ անցելու եւ այլն, մենք այդ մարդուն ամեն ամիս վճարելու ենք 34,000 դրամ։ Այսինքն սրանով իսկ հրախուսելով, որպեսզի նաեւ մեր շահառուի հետ աշխատողը նաեւ համարի, որ սա իր համար ոչ թե լրացուցիչ միայն աշխատանք է, այլ նաեւ աշխատանք է, որի համար ինքը վարձատրվելու է։ Սա ծրագրի համար նախատեսված աջակցության ուղղություններն են, այսինքն եւ աշխատավարձն են փոխհատուցում 3 ամիս շարունակ եւ հարկերը եւ նաեւ սովորացնողին մենթոր ասվածին, ով որ կսովորացնի Արցախի հայրենակցին այդ ընթացքում կաշխատի իր հետ, յուրաքանչյուր ամիս 34,000 դրամ այդ ամբողջ ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը, ինչպես նշեցի, կրկին կարճաժամկետ է, 3 ամիս տևողությամբ առավելագույնը։ Ստացվում է, որ գործատուն որոշակի աջակցություն է ստանում, ճիշտ եմ հասկանում այս դեպքում։ Այսինքն երկու կողմից տարբերակ է, շահագրգռում եք գործատուին, որպեսզի նա ջանք ու եռանդ գործադրի, որպեսզի նոր մասնագիտություն ձեռք բերի արցախցին, նաև մոտիվացնում եք աշխատողին, ճիշտ եմ հասկանում, սա որոշակի աջակցություն է նաև գործատուին։ Իհարկե, սա կարելի ասել գործատուին 3 ամիս նաև անվճար աշխատուժի ապահովման միջոց է, որովհետև գործատուն առնվազն 3 ամիս ճիշտ է, նաև փորձ է փոխանցելու, բայց նաև պետք է ընդունենք, որ այդ 3 ամիսների ընթացքում նաև շահառուն մեր արցախցին նաև աշխատելու է իր մոտ, այսինքն նաև ու որի համար ինքը չի վարձատրելու, այլ վարձատրելու է պետությունը։ Ստացվում է նաև գործատուի տեսակետից ինքը անվճար 3 ամիս աշխատուժ է ունենում, անվճար իր տեսակետից,
ամեն դեպքում մեր շահառուն վճարվելու են, իր աշխատավարձը ստանալու են։ Եվ այս ծրագիրը եւս բավականին մեծ պահանջարկ ունի, այս պայդրությամբ արդեն իսկ 843 հոգի դիմել է ծրագրի շահառու դառնալու համար այս ընթացքում եւ ինչպես նշեցի ծրագիրը արդեն իսկ մեկնարկել է, մոտավորապես 125 հոգի արդեն իսկ ծրագրի շահառու են դարձել։ Մյուսների մասով ծրագիրը գործընթացի մեջ է, որովհետեւ տեսեք մենք այստեղ երկու զուգահեռ աշխատանք պետք է իրականացնենք։ Մի կողմից մեր արցախցիները, որ ցանկանում են աշխատել, մյուս կողմից գործատուները, որոնք պետք է նաև աշխատանքներ տանեն, որպեսզի իրենց միջև կապը հաստատվի եւ արդյունքում լինի աշխատանքային պայմանագիրը։ Եվ սա հետեւաբար նաև կարևոր է, որ այդ թափուր աշխատատեղն էլ նաև լինի, որպեսզի հնարավոր լինի համալրել այդ թափուր աշխատատեղը արցախցիներով այս ծրագրի շրջանակներում։ Սա զուգահեռ տարվող աշխատանք է եւ ունենք այս պայն արդյունք, ինչպես նշեցի, արված աշխատանքի արդյունք ունենք շուրջ 125 պայմանագիրը արդեն իսկ կնքված է։ Մոտ ժամանակները մենք արդեն իսկ ֆինանսավորումը ավելացնելու ենք եւ համապատասխան փոփոխությունները արդեն իսկ կատարել ենք, որպեսզի վերաբաշխումներ են կատարել, եւ վերաբաշխման կատարման գործընթացը այս պայն հենց իրականացում է, որպեսզի քանակը էլի ավելացնենք եւ նախատեսում ենք բացի այս նշածած 125 թիվը շուրջ 340 հոգու մասով եւս հատկացնել ֆինանսական միջոցներ, որպեսզի այս ծրագիրը իրականացվի։ Սա այս պայդրությամբ մեր առաջիկա անելիքների մասով։ Ինձ հետաքրքիր է, որ ոլորտի գործատուներն են ավելի հակված գործակցության եւ որտեղ կան թափուր աշխատատեղեր, որ կարող են համալրվել արցախցիներով եւ նոր փորձ ձեռք բերեն արցախցիները եւ երկրորդ հարցը հնարավոր է արդյոք այնպես ստացվի, որ այդ 3 ամիսների ընթացքում քաղաքացին այնքան լավ դրսևորի իրեն եւ այնքան լավ յուրացնի մասնագիտությունը, որ հետո արդեն գործատուն ինքը ցանկանա, որպեսզի շարունակի քաղաքացու հետ աշխատանքը արդեն վճարելով ինքը, ոչ թե զբաղվածության վարչությունը։ Առաջի հարցի հետ կապված, քանի որ ինչպես նշեցի, շեշտադրումը դրված է կարճաժամկետ զբաղվածություն, եւ մեր կողմից աջակցությունը պետական բյուջեի միջոցներով աջակցությունը 3 ամիս է առավելագույնը եւ նաեւ այստեղ գաղափար է դրված, գաղափարը նա է, որպեսզի հետագայում մեր արցախցիները այդ հմտությունները կարողանան օգտագործել, իրենց աշխատանքային հմտությունները կարողանան օգտագործել Արցախում։ Եվ այս գաղափարը դրված կարճաժամկետ ծրագիր իրականացնելու հիմքում։ Եվ այդ կարճաժամկետ ծրագիր իրականացնելը կամ կարճաժամկետ զբաղվածությունը նաև որոշ դեպքերում թելադրում է աշխատանքների ուղղություններն ու ոլորտները։ Հիմնականում այդ աշխատանքները արդեն իսկ կնքված պայմանագրերով կարող եմ ասել, հիմնականում վաճառող, խորհրդատու, դասվար, ուսուցիչ, հաշվապահ, հաշվետար, խոհարար, կարող, մատնահարդար, այսինքն աշխատանքներ, որոնք որ հնարավոր է 2-3 ամիսների ընթացքում եւ սովորել, եւ զուգահեռ աշխատել, եւ նաեւ դրանով իսկ կարճաժամկետ զբաղվածություն ապահովել։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ապա իհարկե կարող նաեւ այդպես է լինի, այսինքն մենք ասում ենք, որ պայմանագիրը պետք է լինի աշխատանքային եւ առնվազն 3 ամսով, որովհետեւ մեր աջակցությունն է 3 ամսով։ Եվ նաեւ ասում ենք, նպատակը նա է, որ 3 ամիս հետո մեր արցախցին հետ վերադառնա արդեն իսկ Արցախ եւ ունենալով այդ հմտությունները, բայց կարող է նաեւ լինել այնպիսի հանգամանքներ, որ դեռևս Արցախին չի վերադառնում կամ մի փոքր հետաձգվում է իր վերադառնալը, տվյալ պարագայում այո, եթե գործատուն այս 3 ամիսների ընթացքում տեսել է աշխատանքային հմտությունները, որը փոխանցել է եւ տեսնում է նաեւ աշխատանքային հարաբերությունների շարունակականություն, իհարկե նրանք կարող են իրենց աշխատանքային հարաբերությունները շարունակել եւ այո, այս պարագայում արդեն գործատուն է վճարելու աշխատավարձ եւ նույնիսկ կարող աշխատավարձի չափն է փոխել։ Մենք 100,000 ենք նախատեսել 3 ամիս, ամեն ամսվա համար 3 ամիս, ինքը կարող է նաեւ բարձրացնել, վերանայել, այսինքն այո, իհարկե իրենք իրենց աշխատանքային հարաբերությունները շարունակելու առումով որևէ սահմանափակում չունեն։ Դուք նշեցիք կարճաժամկետ հույս ունենալով, որ Արցախցին հետո վերադառնալու է եւ արդեն Արցախում իր տանը փորձելու է կիրառել այդ նոր հմտությունները, բայց չմոռանանք, որ կան մարդիկ, որոնք այլևս ետ վերադառնալու տեղ չունեն, այսինքն հողերը արդեն տները իրենցը չեն եւ կորցրել են իրենց հողերը, հետեւաբար կցանկանայի հասկանալ կա տարբերակ հենց այդ մարդկանց համար, աջակցության ծրագրեր նախատեսվում են այն մարդկանց համար, որոնք վերադառնալու տեղ չունեն։
քանի որ նաև Արցախի հանրապետությունում է ակտիվ աշխատանքներ տարվում այդ մարդկանց համար բնակարաններով ապահովելու եւ իրենց կացարաններ կենցաղ եւ այլն։ Այսինքն այս խնդիրը արդեն երկարաժամկետ իրենց բնակարանի տան եւ այլ ապահովման մասով կարելի ասել այդ տիրույթում է գտնվում։ Հետևաբար մենք մեզ համար որպես խնդիր այս բանին դիտարկում ենք, առնվազն գոնե այս բանին դիտարկում ենք իրենց կարճաժամկետ զբաղվածությունը։ Արդեն ավելի երկարաժամկետում իրենց խնդիրները լուծվում են կամ աշխատանքներ են տարվում, որպեսզի լուծվեն արդեն Արցախի հանրապետությունում։ Այդ թվում նաև իրենց բնակարանով, տնով ապահովման հետ կապված հարցերի մասով։ Դուք թվեր ներկայացրեցիք երկու ծրագրերի մասով, ես որքան հասկանում եմ, երկրորդ ծրագրի նկատմամբ հետաքրքրվածությունը շատ ավելի մեծ է, քան առաջինի, ենթադրվում է, որ նոր մասնագիտություն ձեռք բերելու հնարավորության հետ է կապված, ճիշտ եմ թե ոչ։ Եվ արդյոք կկարողանաք այնպես անել, որ բոլոր դիմողները կարողանան ստանալ այս աջակցության ծրագրի։ Ճիշտ նշեցիք, այո, նաև դրա հետ է կապված, որ այս պարագայում իրենք շատ դեպքերում նոր մասնագիտություն են սովորում, նոր ճանապարհ կամ ուղի են իրենց համար ուզում հարթել եւ բացել եւ այս հետաքրքրությունը նաեւ դրանով կարող է պայմանավորված լինել, իհարկե, ինչ վերաբերում է, որ բոլոր դիմողների համար կարողանանք ծրագիրը անենք, այստեղ երկու բայց կա, մի բայցը հետեւյալն է, որ չէ որ պետք է նաև այդ բոլոր աշխատանքների կամ ցանկած այն ոլորտներում, որտեղ ցանկանում են մեր արցախցիները աշխատեն, համապատասխանաբար այդքան թափուր աշխատատեղ լինի։ Իսկ դուք գիտեք, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը թափուր աշխատատեղեր ստեղծելու գործառույթ կամ այդ մասով ուղիղ որևիցե ֆունկցիա չունի։ Այսինքն շատ առաջին հերթին այդ կախված է բոլորի համար իրականացնելը թափուր աշխատատեղերի հնարավորությունից եւ երկրորդը, քանի որ մենք խոսում ենք պետական բյուջեով միջոցների հաշվին աջակցության մասին, նաև այստեղ պետք է մենք նկատի ունենանք, որ բյուջեով հատկացվում է ծրագրի համար որոշակի ֆինանսական միջոցներ եւ պետք է նաև հարցը դիտարկել այդ ֆինանսական միջոցների հնարավորությունների սահմաններում, որքանով կների, որքան կարողանանք անել։ Սա զուգահեռ երկու հարց պետք է միաժամանակ դիտարկել։ Որքան որ եղավ թափուր աշխատատեղ եւ որքան որ ֆինանսական միջոցները հատկացված այս ծրագրի համար ներեցին, բնականաբար մաքսիմալ իրականացվի։ Հետևաբար ես որքան ճիշտ եմ հասկանում, երբ դիմումներ են ներկայացնում, նաև նշում են այն ոլորտները, որտեղ կկարողանան իրենց հմտությունները դրսևորել, ճիշտ եմ հասկանում եւ այդ սկզբունքով եք առաջնորդվում գործատուների հետ շփվելիս։ Իհարկե, որովհետեւ երբ որ մենք այդ հաշվառումը տեղի է ունենում եւ այդ կարգավիճակը երբ որ իրենք ստանում են գործազուրկի, նաև իրենց համար կարիքի գնահատում է տեղի ունենում, ինչ է նշանակում կարիքի գնահատում, այսինքն ինչ մասնագիտություն ունեն, ինչ ոլորտներում են աշխատել, ինչ հմտություններ ունեն կամ ինչ ոլորտ արդյունքում այս փորձը, որ ձեռք են բերել այլ ոլորտում աշխատելով, արդյոք ցանկանում են նույն ոլորտում նորից աշխատեն, այլ ոլորտում են ցանկանում իրենց աշխատանքը տեսնել։ Բնականաբար այդ բոլոր հարցերը մեզ պետք են, որպեսզի նաև իրենց աշխատանք առաջարկելուց լինի իրենց ցանկությունների մոտ։ Կարող նաև լինեն դեպքեր, երբ որ իր կողմից ներկայացված ցանկալի աշխատանքների առաջարկը մենք չունենանք, բայց առաջարկենք մեկ այլ աշխատանք, որը ինքը օրինակ այդ բանի մտքով չէր անցել, բայց դեմ չի նաև այդ աշխատանքը իրականացնել։ Այո, իհարկե, այսինքն անպայման մենք հաշվի ենք առնում իր ցանկությունը, եւ եթե հնարավոր է լինում հենց իր ցանկությանը համապատասխան աշխատանք ապահովել, առաջարկում այդ աշխատանքը, եթե տվյալ պահին այդ աշխատանքը հնարավոր չէ լինում կամ լինում է, բայց օրինակ հեռավորություն է լինում եւ ինքը ցանկություն չի ունենում ավելի երկար ճանապարհ կտրել այդ աշխատավայր գնալու համար, կարող է առաջարկվել այլ աշխատանքներ կամ մի փոքր խնդրել սպասել, մինչև կարող է լինել այդ թափուր աշխատատեղը եւ իրեն առաջարկվի այդ աշխատանքը։ Որքան հասկանում եմ, բավականին ճկուն է եւ այսպես գործակցությամբ է գնում, զրուցելով, հասկանալով, որպեսզի ամեն ինչ լինի մարդկանց սրտերով նաեւ ինչ որ առումով, ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ է, այո, իհարկե։ Եվ առաջին ծրագիրը ներկայացնելուց դուք ասացիք, որ արդեն 3 ծրագիր կա առաջարկված, հիմնականում դրանք մարզերից են եւ դեռ Երևանից առաջարկներ կարծես թե չկան առաջին ծրագրի մասով։ Ես ուզում եմ հասկանալ այս երկրորդ ծրագրում գործատուների հետ աշխատանքում մարզերն են ավելի ակտիվ, թե այդուհանդերձ Երևանը այս երկրորդ ծրագրով։ Երկրորդ ծրագրով ես նշեցի, որ 125 ծրագիր արել ենք, չէ՞, երևի կարելի ասել այս պայմանությամբ երևի հավասար ուղիղ կեսը մարզերում է իրականացվել, եթե ոչ ավել։ Մոտավորապես 65 եւ ավել ծրագիր իրականացվել է միայն մարզերում։ Այսինքն այս պարագայում կարելի ասել եւ մարզերն են ակտիվ եւ Երևանն է ակտիվ։
Իսկ ինչ անել, որպեսզի առաջին ծրագրի մասով Երևանը եւս ակտիվություն ցուցաբերի։ Գուցե գործատուները կամ հասարակական այդ աշխատանքի կազմակերպիչները տեղյակ չեն կամ ինչպես եք փորձում մասսայական դարձնել ծրագիրը, որպեսզի մարդիկ ավելի ակտիվ լինեն եւ մասնակցեն, թե արցախցիները, թե գործապահովողները։ Ինչպես նշեցի, առաջ եւ երկրորդ ծրագրերը մեկ էական իրարից տարբերություն ունեն։ Այո։ Այս պրակտիկայի կամ գործատուի մոտ աշխատանքային փորձի ձեռքբերման դեպքում մենք ուղիղ աշխատում ենք արցախցի մեր հայրենակիցների եւ գործատուների հետ, ովքեր ունեն թափուր աշխատատեղեր։ Առաջին ծրագիրը վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագիրը։ Մենք ոչ թե գործատուի հետ ենք աշխատում, այսինքն սա համայնքների հետ ենք աշխատում եւ համայնքների իսկ իրազեկելու մասով բնականաբար մենք բոլոր համայնքներին նամակներ ենք ուղարկել, որ նման ծրագիր ենք մեկնարկում, տվեք ձեր պահանջարկը ոլորտների։ Դեռևս չենք ստացել այս որևիցե առաջարկ, այսինքն իրազեկման խնդիր չի, ուղղակի դեռևս այս պայն իրենք ինչպես նշեցի աշխատանքները որոշակի բնույթ ունեն սեզոնայնության եւ բնույթի տեսակետից։ Հնարավոր է դեռևս իրենք որպես այդպեսին որևիցե այդպիսի աշխատանք չեն տեսնում, որի կարիքը կա, որ համատեղ իրականացնենք։ Ընդհանրապես այդքանը, թե չէ իրենք որպես այդպեսին իրազեկված են եւ բոլոր համայնքներին գնացել է մեր նամակները եւ մի շարք համայնքներից, ինչպես նշեցի, տարբեր աշխատանքների առաջարկներ ստացել են։ Շատ ուրախալի է, որ մարզերում բավականին ակտիվ են այս հարցում, իսկապես ուրախալի է, հուսանք Երևանում եւս կակտիվանան եւ առաջարկները կրկին կլինեն շատ։ Երկու ծրագրերն էլ թերևս նշեցիք, որ ժամանակավոր խնդիրների լուծմանն են ուղղված, նպատակներ ունեն ինչու ժամանակավոր, որպեսզի Արցախցին հետո վերադառնա Արցախ, շարունակի իր գործունեությունը Արցախում, հետեւաբար շատ լավ է դա, բայց կարող ենք ասել, որ գուցե մշտական աշխատանքով ապահովման ծրագրեր հետագայում եւս լինեն, թե դեռ վաղ է դրա մասին խոսել։ Կարող եմ միայն ասել, որ օրակարգում նման քննարկում, նման հարց չունենք օրակարգում քննարկման ենթակա այս պահին, առնվազն։ Եվ կցանկանայի նաև հասկանալ հիմնական արցախցիների ցանկությունները, տեսեք մենք խոսեցինք գործատուներից, թե ինչ թափուր աշխատատեղեր կան, երբ արցախցիներն են ձեզ դիմում եւ դուք որքան հասկանում եմ անհատապես եք բոլորի հետ շփվում, փորձում հասկանալ ավելի շատ արցախցիների կողմից հետաքրքրվածությունը որ մասնագիտությունների ուղղությամբ է։ Նոր մասնագիտություն ձեռք բերելու տեսանկյունից։ Ինչպես ասեցի, օրինակ, հենց ուսուցիչ, որպես ուսուցիչ աշխատել է, երեքեցողության ուսուցիչ կար դպրոցում, դասվար եւ այլն, այսինքն սրանք հենց այնպիսի աշխատանքներ են, որոնք պահանջարկը հենց եկել է մեր արցախցիներից, որոնք աշխատել են նման մասնագիտություններով եւ ցանկություն են հայտնել, որ Հայաստանում եւս այդ ոլորտներում աշխատեն։ Իսկ ես սպասարկումը, առևտուրը, վաճառքի ոլորտում կամ խորհրդատու որպես վաճառքի կամ խոհարար եւ այլն, այս պարագայում եւս շատ դեպքերում եղել է, որ ցանկությունը իրենցից է եղել։ Տեսեք, նույնիսկ ցանկությունը կարող է պայմանավորել նրանով, որ իրենք Արցախում այդ աշխատանքն են կատարել։ Այդ պայմանավորությունները նրանով, որ սա հնարավոր է կարճ ժամանակում սովորել եւ կարճ ժամանակում նույնիսկ արդյունքը տեսնել, էլի, եւ հնարավոր լինի այս աշխատանքների մեջ նաեւ արդյունք ունենալ այն առումով, որ հետագայում սա եւս կարող է իրենց օգտակար լինել շարունակելու համար Արցախում նման աշխատանքներ կատարելու մասով։ Կարող ենք չի ասել, որ հետագայում Արցախի գործատուների գործն է թեթևանում ու հեշտանում, որովհետև երբ արցախցիները, որոնք դեռ այստեղ են մնում, վերադառնան Արցախ, նրանք նոր մասնագիտությամբ, նոր հմտություններով, այսպես ասած, վերապատրաստված վերադառնալու են եւ գործատուին գրեթե բան չի մնալու անելու, զուտ միայն ընդունել աշխատանքի։ Այո, հենց այս ծրագրի նպատակը շատ ճիշտ նշեցիք, դա է, որպեսզի հնարավորինս իրենց կարողությունները եւ հմտությունները ավելացվի եւ հնարավորություն տրվի, որպեսզի իրենք կարողանան իրենց զբաղվածությունը նաեւ ունենալ հետագայում Արցախում։ Եվ այստեղ միայն խնդիրը այն արցախցիներին է վերաբերում, որոնք դեռ փաստացի ընդունված են աշխատանքի, թեկուզ եւ չեն աշխատում, իհարկե ոմանք գուցե վարձատրում են, ոմանք ոչ, բայց այդ արցախցիները, որոնք դեռ աշխատանքի են ընդունված փաստաթղթերով, նրանք ցավոք չեն կարող մասնակցել այս ծրագրերին։ Իսկ եթե կա ցանկություն նոր մասնագիտություն ձեռք բերելու, այստեղ ոչ մի հնարավորություն չունեն։ Այս ծրագրի շրջանակները ոչ, որտեղ իրենք թիրախային ծրագրեր են, հենց նպատակը աջակցել այն մարդկանց, որոնք որևիցե պարագայում աշխատանք չունեն, որևիցե տեղից որպես աշխատող գրանցված եկամտի աղբյուր չունեն։ Լավ, շնորհակալ եմ, կան ծրագրի հետ կապված այլ մանրամասներ, որ չանդրադարձանք։
Կարծում եմ երկու ծրագրերի մասին էլ հիմնական կարևոր դրույթների մասով խոսեցինք։ Ես շնորհակալ եմ ձեզ մանրամասն ներկայացնելու համար եւս մեկ անգամ մեր ռադիոլսողներին հիշեցնեմ, ինչի մասին էինք խոսում, արցախցիների զբաղվածության ապահովման ծրագրերի մասին էինք խոսում, որ արդեն ընդլայնվել է, կառավարությունը հաստատել է նախագիծ, այն արդեն գործում է, բավականաչափ ծրագրեր արդեն կյանքի են կոչվել եւ մասնակիցների թիվն էլ բավականին շատ է, ինչը ողջևորում է միմիայն։ Ես զրուցում եի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության պետ վարչության պետ Ժորա Սարգսյանի հետ, մնացեք Հանրայինի հետ։